Երեխաներին կարելի ամեն բան, մարդ մեծանալ եւս ցուցվածը։ 3 հունիսի 1-ն էր եւ ի զարմանս շատ շատերի Հանրապետության հրապարակում կազմակերպվել էր մեծ միջոցառում։ Պատկերացնում եք, չէ՞, տոնախմբություն։ Իհարկե, երեխաներն իրավունք ունեն տոնի, բայց հիշենք այն մղձավանջը, որում ապրում ենք։ Մինչ մեր համակարգացիների մի մասը եկել էին տոնը վայելելու, մյուսները եկել էին հիշեցնելու, որ որդի ու հայր են կորցրել պատերազմի ընթացքում։ Համերգ ոչ թե դասական երաժշտության, ոչ թե ազգային ինչ-որ երաժշտության, որը ինչ-որ տեղ կարելի էր հասկանալ, եթե այսօր հնչեր Արամ Խաչատրյան, Առնո Բաբաջանյան, օրինակ Առնո Բաբաջանյանի հերոսական բալադը, մենք բոլորս գայինք, լսեինք, ոգեշնչվեինք, գնայինք մեր գործը շարունակվեինք։ Այսօր այստեղ նախատեսվում է տաշի տուշի, ընդ որում ամենամեծ սրբապղծությունը նա է, որ դա արվելու է երեխաների ձեռքերով։ Հրեշը, չարքը հենց այդպես էլ վարվում է, ինքը չարիքը գործում է առավել, գիտեք, ամենամաքուրների ձեռքերով։ Դա իրեն ավելի մեծ հաճույք է պատճառում, ավելի մեծ խինդ, ավելի մեծ բերկրանք։ Տեսեք շահարկումը ոնց է, ասում է մի քանի խումբ ծնողներ, չգիտեմ ինչեր, գալու են խանգարեն երեխաների համար համերգը։ Բա մեր երեխեքը երեխեք չէին, վերջին զանգից, դպրոցի վերջին զանգից գնացին ուղիղ պատերազմ, ընդ որում գնացին մի պատերազմ, որը ծուղակ էր ընդամենը, որը ես ով կասկածում եմ, հիշեցնում եմ, սեպտեմբերի 27-ին պատերազմից 2-3 ժամ անց նա արդեն խոսում էր պարտությունից, ասում էր եկեք մեզ պարտված չհամար, իսկ ով գիտեր ինչ է լինելու, այսինքն նա գիտեր, չէ՞, ինչ է լինելու։ Եվ այսօր ես այսօր եկել եմ այստեղ, ուղղակի տեսնեմ, թե քանի մարդ կա, որ դեռ չգիտի, որ մենք 5000 զոհ ենք տվել, որ մենք Շուշի ենք կորցրել, ավելի ճիշտ ոչ թե Շուշի ենք կորցրել, այլ այս կապիտուլյանտը, պարտության սիմվոլը Շուշին նվիրել է Ադրբեջանին։ Մենք ես եկել եմ տեսնեմ, թե քանի հոգի դեռ չգիտի, որ մենք ունենք 11000 վիրավոր, որոնցից շատերը հաշմանդամ ու այդ երեխեքը երազում են Աստված թողների մեջ արտահայտության համար կյանքին վերջ տալու մասին։ Համանման կարծիք ունի նաև զոհված կապիտան Իշխան Պետրոսյանի դուստրը, Մարգարիտա Պետրոսյանը։ Փոքր ակցիայով, հա, չեմ աղմկելու, չեմ խանգարում, փորձում եմ մարդկանց իրազեկել, որ միշտ ձեզ այստեղ զոմբիացնում են, թուրթը մի մետր, 2 մետր առաջ է գալի։ Ձեր տարածքի զինվոր է առևանգում։ Միջոցառումը իհարկե կայանալու է, ես ոչ մի ձևով չեմ ուզում, հա, այստեղ ես Նիկոլը չեմ, ես չեմ կարա նման քայլը, ձիշովկա քայլը չեմ կարա անել։ Ես եկել եմ, կանգնեմ այստեղ, որ հարցնեմ, ինչի ես եկել, հայրիկս ինձ համերգ ա բերել, ես իմ հայրիկի երեխան եմ, այն մյուս զինվորի ծնողը համերգ ա բերել, իրա տղային նկարով եկել ա, համերգ ա բերել, որ ասեն մեր երեխեքը ինչ մեղավոր են, բա մեր տղերքն ինչ մեղավոր են, ինչի սենց արեցի։ Հանրապետության հրապարակում հանդիպեցինք նաև մեդիա-փորձագետ Տիգրան Քոչարյանին, հարցին թե ինչու եք եկել ասաց. Ուզում եմ հասկանամ, ինչքան կյանքից կտրված մարդ կա այս աշխարհում, հայոց աշխարհում, ասեմ բավականին են, իհարկե ուրախացնեմ, որ այդքան շատ չեն, այսինքն հրապարակը լեփլեցուն չի, եւ ներկաների երևի 30%-ը ոստիկաններ են կամ քաղաքացիական հագուստով ոստիկաններ են։ Բայց ամեն դեպքում այսքան անհոգ, հա, աշխարից հեռու, իրականությունից հեռու զանգված մի փոքր վիրավորական է։ Թե ինչ զարմանքով վերադարձանք դժվար է ասել, առանց մեղադրանքի, բայց հրապարակում տոն էր կենդանի երաժշտությամբ, գեղեցիկ լուսավորման բուժ ժպիտներով, և խիստ երկրորդական է, որ քաղաքացիների թիվը սակավ էր, այնուամենայնիվ նրանք կային։